Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սերժ Թանկյանը վարակվել է կորոնավիրուսով։ System of a Down ռոք խմբի մենակատար Սերժ Թանկյանը վարակվել է կորոնավիրուսով։ Թանկյանն այս մասին հրապարակում է արել Instagram-ի իր էջում, նշելով, որ պատվաստվել է վիրուսի դեմ։ Թանկյանը նաև հայտնել է, որ համավարակի ընթացքում ցոցաբերել է ծայրահեղ զգուշություն։ System of a Down խմբի առաջիկա ելույթները հետաձգվել են 2022 թվականի փետրվար։ Հրապարակվել են նկարահանման հրապարակում Ալեք Բոլդուինի կողմից օպերատորին անզգուշաբար սպանելուց հետո արված առաջին կադրերը։ Բրիտանական Daily Mail պարբերականը հրապարակել է առաջին կադրերը, որոնք արվել են նկարահանման հրապարակում Հոլիվուդյան աստղ Ալեք Բոլդուինի կողմից ատրճանակով պատահաբար կինոօպերատորին սպանելուց անմիջապես հետո։ Կադրերում դերասանն արտասվում է խոսում հեռախոսով, ողբերգական դեպքը տեղի ունեցել այն ժամանակ, երբ 68-ամյա Բոլդուինը նկարահանվելիս է եղել տեսարաններից մեկում։ Սանտաֆե քաղաքի շերիֆի գրասենյակը հայտնել, որ ատրճանակը կրակել է տեսարանի կեսին։ Դա կամ նկարահանում էր, կամ փորձ։ Հաղորդվում է, որ ֆիլմի նկարահանումները կդադարեցվեն անորոշ ժամանակով, քանի որ ամբողջ դերասանական կազմը և անձնակազմը միանգամայն կոտրված են այսօրվա ողբերգությունից։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ զոհը Գալինա Հատչիսն է, որը ծնվել և մեծացել է խորհրդային միությունում։ Ողբերգական դեպքը տեղի ունեցել Նյու Մեքսիկոյում նկարահանումների ժամանակ։ Դերասանը կրակել է ատրճանակից, որը ենթադրաբար պետք է լիցքավորված լիներ դատարկ փամփուշներով։ Ֆիլմի ռեժիսորը վիրավորվել է ողնաշարի հատվածում, իսկ 42-ամյա Հաչինսը ծանր վիրավորվել է և օդանավով տեղափոխվել Ալբուկերկի հիվանդանոց։ Բժիշկներին չի հաջողվել փրկել նրա կյանքը։